հարցերով ավարտել ենք։ Այո, ոչ մեկ նարկը, երբ պարոն Կարապետյանին հարցեր ուղեցինք, մասնավորապես արդյոք ապրիլյան պատերազմից հետո, երբ նա ազատվեց, դա կապ ուներ ապրիլյան պատերազմի հետ, արդյոք ճիշտ են այն տեղեկությունները, որ ինքը տեղեկություններ հաղորդել է, որ կան կուտակումներ սահմանին, բայց դրանք, այսպես ասած, հաշվի չեն առնվել, արդյոք այն տեղեկությունները, որ դրանք դավադրություններ են, այս բոլոր հարցերի ի պատասխան միայն նշում էր, որ դիմենք հանձնաժողովին և հանձնաժողովը կտա դրանց պատասխանը, և այս պահին սպասում ենք, թե ինչ պատասխան կտա հանձնաժողովի պատասխանին, դուք դեռ ամիսներ պետք է սպասեք, մինչև մեր եզրակացությունները հասանելի կդառնա մեր հասարակությանը և ձեզ բոլորին։ Այդ հարցադրումները ուղղվեցին, պարոն Կարապետյան։ 3 ժամ ինչով ենք զբաղված։ Այս հարցերը, որը քիչ է։ 3 ժամ, դուք պատկերացնում եք, 3 ժամից ավել, 2.5 ժամ։ Մենք աշխատել ենք ընդ որում բավականին բուրըն։ Մի քիչ կմանրամասնեք, ինչ ասել է, աշխատել ենք բավականին բուրըն։ Քննիչ հանձնաժողով անվանումը ձեզ որևէ բան հուշում է։ Այն հարցերը, որը կարող էր հետախուզության պետը ներկայացնել այնպիսի ուրեմն լիազորություններ ունեցող հանձնաժողովը, ինչպիսին է ապրիլյան դեպքերը ուսումնասիրող քննիչ հանձնաժողովը, ինչ է դա նշանակում, դա նշանակում է, որ պաշտպանության և անվտանգության հանձնաժողովը ունի բացառիկ իրավունքներ միայն այս ոլորտի վերաբերվող հարցերի քննություն իրականացնելու առումով։ Հետաքրքրություն ունեցել էր մեղավորություն պարոն Քոչարյան այդքան զոհ ունենալու ուշացումների, չգիտեմ, ինչ պարզեցիք այդ մասով։ Մենք պարզեցինք մեզ համար այնպիսի բաներ, որպիսի հետագայում լսողներից պարզենք մյուս բաները։ Հայտնի եղել է, որ հարցակում լինելու է այդ գիշեր։ Բոլոր նախադրյալները եղել են, որ հակառակորդը պատրաստվում է հարցակման։ Այսինքն ինֆորմացիա աշխատել է, իմացել։ Հետախուզություն չի կարող աշխատել, ընդհանրապես զինված ուժերը աշխատել են, և իր զինված ուժերը մշտական մարտական հերթապահություն են իրականացնում ամբողջ սահմանի երկայնքով։ Զինված ուժերի բոլոր ծառայությունները աշխատել են, ուրիշ բան, որ օղակը ինչպես է իր խնդիրը կարողացել լուծել։ Թերացումներ եղել են, թե չեն եղել։ Արցակում անակնկալ չի եղել։ Այդ հարցի պատասխանը ամբողջությամբ ես չեմ կարող հիմա ձեզ տալ, բայց բոլոր նախադրյալները եղել են այս պահիդրությամբ տպավորությունը, ոչ միայն հերթախոզության պետի այսօրվա լսելուց, որ հարցակման հետ կապված կարող էին նաև որոշակի օղակներ լինել ավելի պատրաստված։ Ինչն է պատճառել, որ թերացել են այդ որոշակի օղակը։ Դրա պատասխանը հանձնաժողովը հասարակության և ձեզ բոլորիդ կներկայացնի ավարտական փուլում։ Մենք հիմա գտնվում ենք ամենավճարական փուլում։ Եվ ես դրա համար օրեր առաջ հայտարարեցի, որ սրանից հետո դուք բոլորդ իմանալու եք, թե հանձնաժողով ինչ աստիճանի պաշտոնյա է լինելու ընդհուպ ամենավերջին պաշտոնյան, որին դուք սպասում եք։